Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 4, առարկաների խմբերի համեմատումը, զույգեր կազմելու միջոցով, շատ, քիչ, նույնքան, սովորիր համեմատել։ Համեմատելու համար նախ պետք է հաշվենք, 1, 2, 3, 4, ունենք 4 շնիկ, 1, 2, 3, ունենք 3 մեքենա, հետևաբար մեքենաները շնիկներից քիչ են, շնիկները մեքենաներից շատ են։ Ունենք 1, 2, 3, 4, 5, 5 գազար, 1, 2, 3, 4, 4 նապաստակ։ Հետևաբար գազարները նապաստակներից շատ են, նապաստակները գազարներից քիչ են։ Ունենք 1, 2, 3, 4 բալ, 1, 2, 3, 4 ոզնի։ Եվ բալերը և ոզնիները 4-ն են, հետևաբար դրանք հավասար են։ Բալերի քանակը հավասար է ոզնիների քանակին, կա այնքան բալ, որքան ոզնի։ Վարժություն 2. Շրջանակում նշիր այնքան կետ, որքան առարկա կա նրան կցված խմբում։ Հաշվում ենք 1, 2, 3, ունենք 3 կետ, ունենք 3 տոնածառի խաղալիք, հետևաբար վանդակում նշում ենք 3 կետ, 1, 2, 3, 4, 5, 6, ունենք 6 փուչիկ, հետևաբար նշում ենք 6 կետ, 1, 2, 3, 4, 5, ունենք 5 մատիտ, հետևաբար նշում ենք 5 կետ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, ունենք 7 փայտիկ, հետևաբար նշում ենք 7 կետ։ Վարժություն 3. Համեմատիր դեղին և կանաչ առարկաների քանակները յուրաքանչյուր շարքում։ 1, 2, 3, 4. Ունենք 4 դեղին խնձոր, 1, 2, 3, 4. Ունենք 4 կանաչ խնձոր։ Դեղին և կանաչ խնձորների քանակները հավասար են։ 1, 2, 3, 4, 5, 6. Ունենք 6 դեղին նարինջ, 1, 2, 3, 4. Եվ ունենք 4 կանաչ նարինջ, դեղին նարինջները շատ են կանաչ նարինջներից, կանաչ նարինջները քիչ են դեղին նարինջներից։ Վարժություն 4. Նկարները գունավորելով դարձրու միանման։ Նկարները միանման դարձնելու համար պետք է նայենք, թե յուրաքանչյուր սրտիկը, յուրաքանչյուր վանդակում ինչ գույնով է ներկված։ Առաջին և երրորդ վանդակներում առաջին սրտիկը կարմիր է, հետևաբար երկրորդում նույնպես այն պետք է ներկել կարմիր։ Առաջին և երկրորդ վանդակներում երկրորդ սրտիկը ներկված է դեղին, հետևաբար երրորդում նույնպես երկրորդը պետք է ներկել դեղին։ Երկրորդ և երրորդ վանդակներում երրորդ սրտիկը ներկված է կանաչ, հետևաբար առաջին վանդակում նույնպես պետք է ներկել կանաչ։ Վարժություն 5. Գունավորիր պատկերները տրված հերթականությամբ։ Այս վարժությունից մենք արդեն կատարել ենք, նշված հերթականությունը կանաչ, դեղին, կարմիր, բայց մենք պետք է սկսենք կարմիրից, որովհետև դեղինը մեր երրորդ պատկերն է։ Կլինի կարմիր, կանաչ, դեղին, կարմիր, կանաչ, դեղին։ Վարժություն 6-ն առաջարկում է նշված մասնիկները գրել։